Ես Տիգրանն եմ Իզրյան, սովորում եմ Երևանի Պետական Համալսարանի Աշխարհագրության եւ Երկրաբանության ֆակուլտետի քարտեզագրում եւ կադաստրային գործ բաժնի մագիստրատուրա երկրորդ կուրսում։ Աշխատում եմ Մեծամորի համայնքապետարանի քաղաքաշինության եւ հողաշինության բաժնում։ Հաճախ մեր համայնքի կանայք խնդիրներ են ունենում կրթությունը շարունակելու հետ կապված կամ մասնագիտական աճը իրենց կամ ցանկությունները կյանքի արտահայտելու, խոսելու կամ շարունակելու, սովորելու միայն մեր եզդի համայնքի հետ կապված չի, այդ խնդիրը կա բոլոր համայնքներում։ Խնդիրը կա եւ ինձ թվում է պետք չի մեղադրել ինչ-որ մեկին կամ ինչ-որ ավանդույթներ, մշակույթ։ Պետք է ուղղակի փորձենք դրա լուծումը գտնել եւ փոքրիկ քայլերով փորձենք հաղթահարել այդ կարծրատիպը։ Շատ ծանոթներ ունեմ, օրինակ, որ սովորել են դպրոցում գերազանց, ավարտել են գերազանց, բայց ուսումը չեն շարունակել։ Ու ունեցել են նպատակներ, երազանքներ։ Վաղ ամուսնությունները հիմնականում կոտրում են երիտասարդների նպատակները կամ երազանքները ավելի վաղ տարիքում։ Եվ ավելի ճիշտ կլինի, որ կրթություն ստանալուց հետո լինեն ամուսնությունները կամ ավելի հասուն տարիքում, որպեսզի պատրաստ լինեն կյանքի դժվարություններին եւ կարողանան իրենց զուգընկերոջ հետ հաղթահարել դրանք։ Ցանկանամ տեսնել մեր համայնքը հզոր կանանցով, կրթված կանանցով, լավ մասնագետներով, որովհետև հիմա ովքեր էլ որ կան, որ ում որ ճանաչում եմ, օրինակ նրա ընտանիքը նրան աջակցել է եւ ուսման մեջ, թե մասնագիտական առումով ինչ որ ուսում է ստացել, լավագույնն է իր մասնագիտության մեջ։ Եւ այդ ներուժը կա մեր համայնքում։